Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում։ Ներողություն, ես որևէ կարծիք եւ դիրքորոշում երբեւե չեմ հայտնում եկեղեցու մասին, որովհետեւ առաջին հերթին կարծում եմ, որ բոլորովին դրա անհրաժեշտությունը չկա եւ կարիք չկա այս ամբողջ խոսակցությունը տանել էմոցիոնալ պաթոսի դաշտ։ Տանում եք այդպես։ Ես գտնում եմ, որ այս խոսակցությունը ուղակի անիմաստ է, եկեղեցին ունի իր դիրքորոշումը, դա նոր չի։ Ես բազմիցս նախարարության դիրքորոշումը հայտնել եմ, մենք հարգում ենք եկեղեցու դիրքորոշումը, բայց համակարծիք չենք եւ համամիտ չենք։ Կրթության կազմակերպումը պետության գործն է, պետությունը հաշվի առնում մասնագիտական կարծիքները եւ կազմակերպում մանկավարժական այն մոտեցմամբ, որը տալիս է արդյունք։ Մնացալ ամենը իհարկե լսվում է, հաշվի առնվում, բայց բոլորովին պարտադիր չի, որ դա ազդի պետական քաղաքականության վրա։